Բարի երեկո, ձայնագիրն է եթերում։ Առաջիկա օրոպեների ընթացքում ծանոթացեք երաժշտական կյանքի անցուդարձին, Հայաստան ժամանած երաժիշտների, մեր կոլեկտիվների համերգներին։ Այսօր դիտեք։ Երևանում 3 տարվա դադարից հետո հնարավորություն ունեցանք ունկնդրելու Բորոդինի անվան լարային քարյակը։ Հայաստանում առաջին անգամ կատարվեց Տիգրան Մանսուրյանի ջութակի և լարայիների համար գրված երկրորդ կոնցերտը։ Երաժշտության հետ մշտական երկխոսության մեջ եմ, 5 տարեկանից դաշնամուրի առջև եմ, դրանով ամեն բան ասված է։ Օրերս Կոմիտաս փառատոնի շրջանակում մենահամերգով հանդես եկավ Սվետլանա Նավասարդյանը։ Մեկուկես տարվա ծավալուն և հետևողական աշխատանքից հետո մշակութային վերածնունդ հիմնադրամը կյանքի կոչեց հայկական ազգային երաժշտական գանձարան նախագիծը։ Այս կվարտետը սկզբնավորվել է 1945 թվականին Մոսկվայի կոնսերվատորիայում, պրոֆեսոր Միքայել Տերյանի կամերային անսամբլի դասարանում։ 1955-ին կոլեկտիվին շնորվել է Բորոդինի անունը։ Նրա առաջին կազմում եղել են Ռոստիսլավ Դուբինսկին, Վլադիմիր Ռաբեյը, Յուրի Նիկոլայևսկին, Մստիսլավ Ռոստրապովիչը։ Ժամանակի ընթացքում կվարտետի կազմում փոփոխություններ են եղել։ Կոլեկտիվի աշխատանքում իրենց ներդրումն են ունեցել Վալենտին Բերլինսկին, Միխայել Կապելմանը, Նինա Բարշայը, Ռուդոլֆ Բարշայը և այլ անվանի երաժիշտներ։ Այսօր այլ է Բորոդինի անվան լարային քարյակի կազմը՝ Ռուբեն Ահարոնյան, Սերգեյ Լոմովսկի, Իգոր Նայդին, Վլադիմիր Բալշին։ Հայ երաժշտասերը Երևանյան միջազգային 9-րդ փառատոնի շրջանակներում այս կազմին ունկնդրելու հնարավորություն ուներ։ Мы видим по афишам, по буклетам, что это весьма представительный фестиваль, который Շատ ներկայացուցչական փառատոն է, աֆիշներից, բուկլետներից կարելի է եզրակացնել, որ փառատոնը Երևան է բերում համաշխարհային ճանաչում ունեցող երաժիշտներից լավագույններին։ Հրաշալի կազմակերպիչ եւ երաժիշտ Ալեքսանդր Չաուշյանի շնորհիվ է դա։ ԽՍՀՄ պետական մրցանակի, Ռուսաստանի Դաշնության պետական մրցանակի դափնեկիր, մի շարք փառատոնների մասնակից, միջազգային հեղինակավոր մրցույթների առաջին մրցանակակիր։ 2015 թվականին Բորոդինի անվան լարային քարյակը նշում է իր 70-ամյակը։ 6000-ից ավելի համերգներ է տվել Եվրոպայի, Ասիայի, Ամերիկայի տարբեր երկրներում։ Կատարվել են հարյուրավոր ձայնագրություններ, որոնք արժանացել են ամենապատվավոր պարգևների։ Քարյակի պատմության կարևոր էջերից է 1950 թվականին սկսված համագործակցությունը Սվյատոսլավ Ռիխտերի հետ։ Նրա հետ համատեղ 83 ելույթները պատմական նշանակություն ունեն երաժշտարվեստի պատմության մեջ։ Исполняется 70 лет. Այս տարի մեր կվարտետը դառնում է 70 տարեկան, ծանր աշխատանքային գրաֆիկով ենք ապրում։ Այս տարի շրջագայել ենք աշխարհով մեկ, հյուրախաղերի ենք մեկնել ամենահեռավոր երկրներ, համերգներ, փորձեր, շնչելու ժամանակ չունենք։ Վլադիմիր Բալշինը մանկուց գնացել է Բորոդինի անվան լարային քարյակի համերգներին։ Այդ համերգները յուրօրինակ երաժշտական համալսարաններ են դարձել նրա համար։ Քարյակն ինձ համար միշտ երաժշտական էտալոն է եղել, և ինչպես ասում են, ամրոցներ կընկնեն, բայց մեր քարյակը միշտ կանգուն կլինի, ասում է թավջութակահարը։ Իր գոյության տասնյակ տարիների ընթացքում կոլեկտիվի երկացանկում տեղ են գտել կվարտետային և անսամբլային բազմաթիվ ստեղծագործություններ։ Բոկերինից ու Հայդնից մինչև Պրոկոֆև, Շոստակովիչ, Շնիտկե և 20-րդ դարի այլ հեղինակներ։ Ուշագրավ է 2002-ից 2004 թվականներին կատարած Բեթհովենի բոլոր կվարտետների ձայնագրությունը։ 1996 թվականից քարյակը ղեկավարում է Հայաստանի ժողովրդական արտիստ, Ռուսաստանի Դաշնության արվեստի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Ռուբեն Ահարոնյանը։ Կարիք չկա թվարկելու, թե քանի տասնյակ մրցույթների դափնեկիր է ջութակահարը, և որպես մենակատար, և որպես կվարտետի անդամ։
Վստահաբար շատերս հիշում ենք նաև այն ժամանակաշրջանը, երբ Դոմբաևի, Յանուկովիչի, Կոգանի, Սան Ահարոնյանը 82-ից 96 թվականներին Հայաստանի պետական կամերայի նվագախմբի գեղարվեստական ղեկավարն էր։ Ասում է, որ հիշում եւ կարոտում է կամերայինը, իսկ կվարտետում նվագելը համարում է դժվար աշխատանք։ Բարդ է պահել քարյակի մակարդակը այն բարձունքի վրա, որին նա հասել է անցյալում, և փորձել ավելի ծանր ծանրադող բարձրացնել, քան դա արել են նախորդ բորոդինցիները։ Համերգի ընթացքում հնչեցին Պյոտր Չայկովսկու «Վաղ շրջանի» լուսավոր արևոտ թիվ 1 կվարտետը, Շուբերտի 50 րոպե տևողությամբ դո մաժոր կվինտետը, երաժշտություն, որը հազվագյուտ է հնչում Երևանում։ Այն կատարելու համար բորոդինցիներին էր միացել նաև լոնդոնաբնակ թավջութակահար Ալեքսանդր Չաուշյանը։ Հայ կոմպոզիտորներից այս անգամ Բորոդինի անվան լարային քարյակը անդրադարձավ Ռուբեն Սարգսյանի «Էպիլոգ» լարային կվարտետին։ Очень часто, но обращаемся. Естественно, мы производим какой-то свой такой внутренний отбор. Հաճախ չենք նվագում ժամանակակից երաժշտություն։ Մենք կատարում ենք ընտրություն։ Սովորում ենք նվագում համերգի ժամանակ, տեսնում ինչպես է ընդունվում հանդիսատեսի եւ մեր կողմից, որից հետո որոշում կայացնում, արժե այդ գործը թողնել մեր նվագացանկում թե ոչ։ Ռուբեն Սարգսյանի կվարտետը կարծում եմ դեռ շատ անգամներ կնվագենք։ Կվարտետ Ռուբենա Սարգսյանը, занимает особое место сейчас в нашей программе. Ռուբեն Սարգսյանի կվարտետը առանձնահատուկ տեղ է զբաղեցնում մեր նվագացանկում։ Ստեղծագործությունը գրվել է Միրզոյանի մահվանից անմիջապես հետո, կար ժամանակ հատվածում մեկ շնչով, սակայն աստոկամոկ այս գործն ավարտելուց հետո Ռուբեն Սարգսյանը նույնպես հեռացել է կյանքից։ Գործը կոչվում է «Հետ գրություն Միրզոյանի լուսավոր հիշատակին»։ Այդպես է մակագրել իր պարտիտուրը Ռուբեն Սարգսյանը, իսկ Բորոդինի անվան լարային քարյակը իր կատարումը նվիրում է Ռուբեն Սարգսյանի լուսավոր հիշատակին, որի կվարտետը դարձավ յուրօրինակ ռեքվիեմ, նվիրված հենց իրեն։ Это для меня огромное событие. Մեծ իրադարձություն է ինձ համար։ Բորոդինի անվան կվարտետը աշխարհի լավագույն կոլեկտիվներից է, եւ նրանց հարմոնիան, մաքրությունը, տեմբրային միասնությունը ինձ միշտ է հիացրել։ Հուզված եմ, որ կատարեցին ամուսնուս Ռուբեն Սարգսյանի գործը։ Կվարտետ, որ նվիրված է Էդվարդ Միրզոյանի հիշատակին, միևնույն ժամանակ Ռուբեն Սարգսյանի կտակն է, հրաժեշտը։ Այստեղ հեղինակը ցույց է տալիս մարդու ապրելու անհագ ցանկությունը, բայց ի վերջո գնում է։ Հավանաբար Ռուբենը կանխազգում էր իր մահը։ Բորոդինի անվան լարային քարյակը հերթական անգամ հիացրեց հայ հանդիսատեսին, ցուցադրելով բարձր մակարդակ և բացառիկ վերաբերմունք երաժշտության նկատմամբ։ Անահիտ Մարկարյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ Պետք է սիրել արվեստը։ Տաղանդն Աստծուց է, սակայն սերն ու նվիրվածությունը մեզանից է ակնկալվում։ Այդ սերն ու նվիրվածությունն են հուզում ու կնդրին։ Երիտասարդներին մի բան եմ ուզում ասել. իրական կատարողը նա է, ով կարողանում է նվագելիս անտեսել իր անձը։ Նա ում համար կարևորը միայն երաժշտությունն է, ասում է Սվետլանա Նավասարդյանը։ Իսկ երաժշտության մասին խոսելիս ասում է. Միգուցե օրիգինալ չի հնչում, սակայն երաժշտությունն է իմ կյանքը, հենարանը, ապավենը, միակ ընկերն ու բարեկամը, որը երբեք չի դավաճանի։ Երաժշտության հետ մշտական երկխոսության մեջ եմ, 5 տարեկանից դաշնամուրի առջև եմ, դրանով ամեն բան ասված է։ Դաշնակահարը Կոմիտաս փառատոնի շրջանակում հանդես է եկել մենահամերգով։ Խորին համոզում ունեմ, որ այսօր կան արվեստագետների մի փոքր թիվ, որոնց յուրաքանչյուր ելույթը մեր երաժշտական կյանքում իրադարձություն է լուրջ։ Սվետլանա Նավասարդյանի համերգը այդ դրանց թվին է։
մեծ հայ դաշնակահարուհի, այսպես է նրան կոչում միջազգային մամուլը, իսկ Էմիլ Գիլելսն ասել է, իր տաղանդի բյուր կողմերով հիացնող Սվետլանա Նավասարդյանը կարող է լինել ցանկացած բեմի զարդը։ Նավասարդյանի հետ համագործակցած երաժիշտները յուրահատուկ էներգետիկ դաշտով ու անսպառ երևակայությամբ օժտված մարդ են նրան համարում։ Դաշնակահարուհին համերգային ծրագրերով եղել է ավելի քան 40 երկրում, հանդես եկել բազմաթիվ աշխարհահռչակ նվագախմբերի և դիրիժորների հետ։ Հոկտեմբերի 1-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը սպասված հանդիպում էր հայ հանդիսատեսի համար։ Երկրորդ անգամ է մշակույթի նախարարության աջակցությամբ կազմակերպվում է Կոմիտաս փառատոնը։ Այս տարի Կոմիտասի թանգարան ինստիտուտն է ստանձնել կազմակերպչական հարցերը, նույնպես մշակույթի նախարարության աջակցությամբ։ Հույսով ենք մյուս տարի կունենանք միջազգային ձևաչափ գիտական բաղադրիչով։ Կոմիտաս փառատոնն անցկացվում է նոր և հին տոմարներով Վարդապետի ծննդյան օրերի միջև ընկած հատվածում՝ սեպտեմբերի 26-ից հոկտեմբերի 8-ը։ Նախորդ տարի փառատոնի ծրագրում ընդգրկված էին Սոսկ Կոմիտասի ստեղծագործությունները, այս տարի ներառվել են նաև այլ հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Փառատոնի համերգները ընդգրկում են խմբերքային, մեներքային և դաշնամուրային երաժշտության երեկոներ։ Փառատոնի գեղարվեստական ղեկավար Մհեր Նավոյանի խոսքով հիմնական թիրախը Կոմիտասին ներկայացնելն է այնպես, ինչպես կա, ոչինչ ավելացնելով կամ պակասեցնելով։ Մեր երաժշտության պատմության մեջ 20-րդ դարի տասնամյակների ընթացքում Կոմիտասի արվեստի շուրջ ձևավորվեց մշակութային մի բավականին ստվար շերտ, որը թեև հենված է Կոմիտասի վրա, Կոմիտասի արվեստին, բայց և էականորեն շեղված է նրանից։ Մշակումներ են, վերարծարծումներ են, տարբեր փոխակերպումներ են դրանք։ Անշուշտ դրանց մեջ կան և շատ արժեքավորները, որպես գեղարվեստական արժեք, և նաև անարժեքները։ Անհրաժեշտություն ունենք հուն, մաքուր, իսկական Կոմիտասին այդ մշակումներից տարբերակելու։ Ճիշտ է, որ մեր ժողովուրդը իր դասականին ճանաչի այնպես, ինչպես այդ դասականը հարկ է համարել իր ժառանգությունը ձևակերպել։ Ոչ այնպես, ինչպես հետագայում մեզնից շատերը կամ մեզնից շատ տաղանդավորները հարկ են համարել նրան տեսնել։ Այսօր մեր երաժշտական կյանքը, երևանյան աշունը երաժշտական, շատ հագեցած է տարբեր հետաքրքիր ծրագրերով, նաև փառատոներով։ Բոլոր դահլիճները լեցուն են հյուր երաժիշտներով, մեր երաժիշտներով, ես որ Եվ այս ամբողջի մեջ անշուշտ Կոմիտասյան փառատոնը եզակի արժեք ունի, քանի որ ոչ միայն ներկայանում է Կոմիտասը ինքը իր երաժշտությամբ, այլ նաև այն ճանապարհը, որ նա հարթել է հետագա տասնամյակներին հայ դասական երաժշտ բնագավառում։ Հետևաբար այս և ինքն է, և իր գուցած ուղին, որ հաջորդել է իր գործնեությանը։ Պետք է ասեմ, որ դա շատ բարձր մակարդակով կազմակերպված ծրագիր է։ Համերգի ընթացքում Սվետլանա Նավասարդյանը կատարեց Արնո Բաբաջանյանի, Գագիկ Հովունցի, Էդվարդ Միրզոյանի, Տիգրան Մանսուրյանի դաշնամուրային լավագույն ստեղծագործություններից։ Կոմիտասի ժառանգությունից դաշնակահարն ընտրել էր 7 երգը և 6 պարը դաշնամուրի համար։ Շատ լավ կլներ, որ մենք դաշնամուրի համար գրողներս օգտվեինք Կոմիտասի ստեղծած դաշնամուրային մտածողությունից։ Դա մի եզակի անկրկնելի դաշնամուրայնություն է բերում իր հետ, քանի որ այստեղ ներկա է թե ժողովրդական գործիքը երաժշտական, որից նա բերել է այս մեղեդին, այս պարը դաշնամուր, այլ ոչ միայն դա, այլ նաև ինքը աշխատել է լինել ճշգրիտ, հոգեհարազատ
նույնիսկ անտեսելով դաշնամուրային ունության այն ընդունված չափանիշները, որոնք իր ժամանակ կային, ինքը կատարյալ արհամարել է հանուն մի ուրիշ ավելի կարևոր ճշմարտության, որ սալոնից էլ զերծ է, արտիստիզմից էլ զերծ է, արտաքին այս բաներից, և ստեղծել է մի դաշնամուրային աշխարհ, փոքր թիվ գործերի մեջ չեն, բայց դա եզակի մի բան է, անկրկնելի մի բան է։ Փառատոնի 5 օրերը կեզրափակի մանկական խմբերքային երաժշտության երեկոն։ Կոմիտասի թանգարան ինստիտուտում ելույթ կունենան Երգող Հայաստան հանրապետական փառատոնի Դափնեկիր երգչախմբերը։ Անահիտ Մարգարյան, Արթուր Մանուչարյան, Ձայնագիր։ Մեկ ու կես տարվա ծավալուն և հետևողական աշխատանքից հետո մշակութային վերածնունդ հիմնադրամը կյանքի է կոչել հայկական ազգային երաժշտական գանձարան նախագիծը, որի նպատակն է պահպանել ազգային արժեքները, փրկել հոգևոր երաժշտական ժառանգությունը։ Անվանի երաժշտագետներ, կոնսերվատորիայի դասախոսներ, նաև սկսնակ երաժիշտներ մոռացությունից հանել, վերաձայնագրել ու թվայնացրել են 300 ժողովրդական, 100 հոգևոր եւս 100 գործիքային երաժշտության նմուշներ, աշուղական երգեր։ Մասնագետները ծրագիրը կարևոր են համարում ոչ միայն հայաստանցիների, այլև Սփյուռքի հայ համայնքների համար։ Այսուհետ ցանկացած հայկական պարախումբ եւ երգչախումբ կարող է օգտվել կայքի թվային ձայնասկավառակից։ Մշակութային կայքեջեր համացանցում շատ կան, բայց քիչ են հայկական երգ ու երաժշտություն առաջարկող կայքերը։ 2014 թվականին հիմնադրված Մշակութային վերածնունդ հիմնադրամը ամիսներ առաջ ստանձնել է հայկական երաժշտության ժառանգության պահպանությունը։ Նախաձեռնող խումբը հայկական ազգային ժողովրդական և հոգևոր երաժշտությունը պահպանելու համար ստեղծել է հայկական ազգային երաժշտական գանձարան նախագիծը, որը կայացման մի քանի փուլ է անցել։ Նախ կազմվել է Արևելյան և Արևմտյան Հայաստանի պատմական տարածաշրջանների 500-ից ավելի ժողովրդական երգերի ու նվագների ցանկ, ապա ներկայացվել են տեղեկություններ դրանց հեղինակների ծագման և տեղանքի մասին։ Ընտրվեց բոլոր ժանրերից, որ լինի բազմատեսակ, հա, և Արևելյան Հայաստան, և Արևմտյան Հայաստան, և ժանրերը՝ էպոսի երգեր, հարսանյաց երգեր, կատակ երգեր, ողբի երգեր, աշխատանքային բոլոր տեսակի երգերը, աշխատանքային դրսի երգերը, տաններսի երգերը, ուրեմն սիրո երգեր, բնության երգեր, մանկական երգեր, եւ որոշեցինք, որ պետք է երգել տղամարդ երգը, տղամարդ կնոջ երգը կին, եթե մանկական երգա երեխա։ Հաջորդ փուլում ընտրվել են կատարողներ, թեկնածուն պետք է իմանար եւ կատարեր գոնե մեկ երգ Կոմիտասի մշակումներից։ Նախագծի շրջանակում հիմնվել է 10 հոգանոց արական զարգ երգչախումբը։ Մշակութային վերածնունդ հիմնադրամի տնօրեն Մարինա Սուլթանյանն ասում է, որ հայկական ազգային երաժշտական գանձարան նախագծի նպատակը ազգային ինքնության պահպանումն է, հայկական ազգային, ժողովրդական ու հոգևոր երաժշտությունը սերունդներին փոխանցելու միջոցով։ Կարծում եմ, որ երիտասարդությունը, եսի նկատի ունեմ, լայն շերտերը տեղեկություններ չունեն և նաև չի հրամցվում ոչ մի տեսակի լրատվամիջոցներով, թե որն է իրական մեր ազգային երաժշտությունը, և սա շատ լավ առիթ է և շատ լավ ձեռնարկ է, կարծում եմ, որպեսզի մենք բոլորս իմանանք մեր արմատներին, ծանոթանանք և բոլորս իմանանք մեր իրական, ուրեմն, երաժշտությունը ինչպիսին է։ Արդեն գործում է նախագծի պաշտոնական կայքեջը armenianmusic.am, որտեղ նյութերը հաճախ են թարմացվում։ Այստեղ հնարավոր է գտնել երգի համառոտ պատմությունը, լսել երգը և ներբեռնել։ Բոլոր ստեղծագործությունները քառալեզու են՝ արևելահայերեն, արևմտահայերեն, անգլերեն, ռուսերեն։ Տեղադրված յուրաքանչյուր երաժշտական ստեղծագործությունը կցված է ժամանակակից նկարչի մեկական աշխատանք, որն արտահայտում է տվյալ երգի ոգին, ինչ որ առումով նաև բովանդակությունը։ Մոտ 500-ի չափ նկար նկարեցին նկարիչները, ամեն երգի թեմայով իր նկարը, եթե օրորոցի երգա նկարեցին մայրը օրորում է երեխային, եթե գութանը վարելու երգա եզներով վարում են հողը, այդ նկարները նոր են նկարվել, գունավոր, և ամեն նկարը հատուկ մեզ համար է, այսինքն այդ նկարը մեր սեփականությունն է, տրվել է մեզ, որ ուրիշ ոչ մի տեղ այդ նկարիչը այդ նկարը չօգտագործել, որովհետև շփոթություն կառաջանա, այդ նկարով պիտի ճանաչեն այդ երգը։ Հայկական ազգային երաժշտական գանձարան նախագիծը կատարում է նաև հրատարակչական բնույթի աշխատանքներ։
Կյանքի է կոչվել Կոմիտասի իրականացված երազանքը։ 100 տարի անց լույս է տեսել հազար ու մի խաղ նոտագրված երգերի ժողովածուն, որոնց միայն տեքստերն էին հրատարակվել Կոմիտասի կենդանության օրոք։ Հաջորդը, որ մենք անում ենք, 140 տարի չի տպվել ժամագիրքը։ Ժամագիրքը տպվել է 140 տարի առաջ ժամագիրքի երգերով և լիմոնջան նոտագրությամբ սիստեմով, հայկական նոր նոտագրությամբ։ Այդ հայկական նոր նոտագրությունը փոխվել է եվրոպական նոտագրությամբ, և հիմա 930 էջի սահմանում լույս կտեսնի ժամագիրքը և Եկմալյանի պատարակը, որ նորից վաղուց չի լույս տեսել։ Նախագծի անդամներն ակնկալում են, որ ծրագրի շնորհիվ ազգային ժողովրդական ու հոգևոր երաժշտությունը հասանելի կդառնա ոչ միայն Հայաստանի, այլև Սփյուռքի հայ համայնքներին։ Դպրոցների համար կստեղծվի հայ ժողովրդական ու եկեղեցական երաժշտության ուսումնական ծրագիր։ Միգուցե դա կօգնի, որ հայ ընտանիքներում էլ վերականգնվեն ավանդական ծեսերն ու տոները։ Մարի Խաչատյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։Հայաստանում առաջին անգամ կատարվեց Տիգրան Մանսուրյանի ջութակի և լարայների համար գրված երկրորդ կոնցերտը։ Մենակատարը Հայազգի հանրաճանաչ ջութակահար Լևոն Չիլինկիրյանն էր։ Ժամանակին հենց նրա համար է գրվել այս կոնցերտը։ Համերգը կայացավ Երևանյան 9-րդ միջազգային երաժշտական փառատոնի շրջանակներում։ Նույն օրը նույն բեմում հանդես եկան նաև ամերիկահայ երաժիշտներ Իդա և Անիկա Վաֆյան քույրերը։ Երևանյան հեռանկարների 9-րդ միջազգային երաժշտական փառատոնի շրջանակում Իդա և Անիկա Վաֆյան քույրերը Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ կատարեցին Մոցարտի կոնցերտային սիմֆոնիան ջութակի, ալտի և նվագախմբի համար։ Կավաֆյան քույրերը անհատական գործունեությունից բացի միասին են ելույթ ունենում աշխարհի տարբեր նվագախմբերի հետ։ Ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ ելույթը առանձնահատուկ են համարում։ It's a wonderful, wonderful orchestra. Հրաշալի նվագախումբ է և այնքան հաճելի է գտնվել այս նվագախմբի հետ մի բեմում, որովհետև գիտեք, նրանք ինչ-որ հատուկ որակ ունեն, շատ տարբեր բոլոր այն նվագախմբերից, ում հետ երբևէ նվագել ենք, այնպես որ երկուսիս համար էլ գերագույն հաճույք է նվագել այս երեկո մեր ամենասիրելի նվագախմբերից մեկի հետ։ Մենք այս նվագախմբի հետ աշխատել շատ ենք սիրում, որովհետև նրանք սրտով են նվագում։ Եվ դա հրաշալի է, և իհարկե մայեստրոյի հետ աշխատելն էլ անչափ հաճելի է։ Մեզ համար մեծ փորձառություն էր այստեղ գտնվելը։ Նույն օրը ելույթ ունեցավ նաև Լևոն Չիլինկիրյանը, նա կատարեց Տիգրան Մանսուրյանի երկրորդ կոնցերտը ջութակի և լարայինների համար, որ մայեստրոն գրել է 2006 թվականին և նվիրել անվանի ջութակահարին։ Այն առաջին անգամ հնչել է Շվեդիայում, այնուհետև տարբեր բեմերում, տարբեր երաժիշտների կատարմամբ։ Հայաստանում կոնցերտը հնչում էր առաջին անգամ։ Կոչվում է 4 խոհական երգեր։ Այս խորագիրը ես վերցրել եմ Յոհաննես Բրամսի վերջին տարիներին գրած 4 երգերից, որոնք տեքստը Աստվածաշնչից է և առնչվում է Մահվանը։ Մահվանը, սա շատ հայտնի շարք է և խորագիրը, երբ հնչում է նախքան գործի կատարվելը, ունքնդիրը գիտի ինչի մասին է խոսքը։ Համերգի օրը հայտնի դարձավ, որ երկարատև և ծանր հիվանդությունից հետո 80 տարեկանում Ֆրանսիայում մահացել է Հայաստանի ժողովրդական արտիստ Ժան Տեր Մերկերյանը։ Կոնցերտի հեղինակը և երաժիշտները ստեղծագործության Երևանյան պրեմիերան նվիրեցին հանրաճանաչ և սիրված ջութակահարի հիշատակին։ Աստղիկ Հակոբյան, Արտաշես Մաթևոսյան, Ձայնագիր։
Հոկտեմբերի 4-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը խմբերքային երաժշտության երեկո է լինելու։ Ելույթ կունենան Գեղարդ Երգեցիկ խումբը, Հովեր պետական և Երևանի պետական կամերային երգչախմբերը։ Համերգի սկիզբը ժամը 19-ին։ Փառատոնի եզրափակիչ երեկոն տեղի կունենա հոկտեմբերի 8-ին Կոմիտասի թանգարան ինստիտուտի դահլիճում։ Մանկական խմբերքային երաժշտության երեկոյին կմասնակցեն Երգող Հայաստան փառատոնի դափնեկիրները։ Համերգի սկիզբը ժամը 15-ին։ Վահան Արտրունին ներկայացնում է Հոբելյանական համերգաշար, նվիրված իր բեմական գործունեության 30-ամյակին և ծննդյան 50-րդ տարեդարձին։ Համերգաշարը ներառում է 5 բազմաբնույթ համերգային ծրագրեր, որոնք ներկայացնում են ստեղծագործող և կատարող Վահան Արտրունու նախընտրած երաժշտական ուղղությունները։ Հոկտեմբերի 11-ին ժամը 19-ին կամերային երաժշտության տանը Կոմիտաս 10 հայտնություն խորագրով կամերային երաժշտության համերգ է սպասվում։ Հոկտեմբերի 28-ին ժամը 19-ին Արնո Բաբաջանյան համերգասրահում կարելի է ունկնդրել Ռազմիկ Դավոյանի բանաստեղծությունների հիման վրա գրված երգաշարը։ Հովհաննես Թումանյանի անվան տեխնիկային թատրոնի բեմում նոյեմբերի 9-ին ժամը 19-ին տեղի կունենա պրոգրեսիվ երաժշտության համերգ, իսկ նոյեմբերի 30-ին ժամը 19-ին ակուստիկ ռոք երաժշտության համերգ։ Դեկտեմբերի 25-ին, կրկին ժամը 19-ին, Արամ Խաչատրյան համերգասրահում Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հրավերով համերգաշարի գալա համերգն է լինելու։ Երևանյան միջազգային 9-րդ փառատոնը շարունակվում է։ Առաջիկա հետաքրքիր համերգը կլինի հոկտեմբերի 9-ին Արամ Խաչատրյան համերգասրահում։ Մենակատարները՝ դաշնակահար Ֆրանսուա Ֆրեդերիկ Գին, ջութակահար Ակիկո Սուվանայը և թավջութակահար Քսավիեր Ֆիլիպսն են։ Ծրագրում Լյուդվիգ վան Բեթովենի եռակի կոնցերտն է, Պյոտր Չայկովսկու Ռոմեո և Ջուլիետ նախերգանք Ֆանտազիան և Ռիխարդ Շտրաուսի Դոն Ժուան սիմֆոնիկ պոեմը։ Դիրիժոր Էդուարդ Թոփչյան։ Հոկտեմբերի 3-ից մինչև դեկտեմբերի 5-ը Արամ Խաչատրյանի անվան փառատոնի ընթացքում ամեն չորեքշաբթի տեղի կունենա կամերային, իսկ ամեն շաբաթ օրերին սիմֆոնիկ համերգներ։ Հանդիսատեսին կներկայացվեն համաշխարհային և հայաստանյան պրեմիերաներ, կհնչի ավելի քան 60 ստեղծագործություն։ Հոկտեմբերի 3-ին ժամը 19-ին Արամ Խաչատրյան համերգասրահում Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի կատարմամբ կհնչի Արամ Խաչատրյանի 2-րդ Զանգերով սիմֆոնիան։ Dirigeurs Sergei Sambatyan. Que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Հայաստանում ֆրանկոֆոնիայի 31-րդ նախարարական համաժողովի կապակցությամբ մեկ բացառիկ համերգով Երևանում հանդես կգա լեգենդար շանսոնիե Շարլ Ազնավուրը։ Համերգը տեղի կունենա հոկտեմբերի 10-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի համերգային դահլիճում։ Ça voulait dire on est heureux. Մեր ազգի ապագան կախված է մեր երեխաների համապարփակ կրթություն ստանալու հնարավորությունից, ինչը անխտիր պետք է ներառի երաժշտության ուսուցումը, ասել է ԱՄՆ նախագահներից Ջերալդ Ֆորդը։ Կհանդիպենք մեկ շաբաթից, ցտեսություն։